Ողջույն, ես այդ մագանա դուք իմ YouTube-ի կանալի կումեք եւ այսօր ես ուզում եմ խոսել շատ կարեւոր եւ միշտ արդիական թեմայի մասին՝ ցանկությունների։ Մենք մինչեւ որոշակի տարի ապրում ենք ավտոմատացված։ Մենք անում ենք այն ամեն ինչ ճիշտ է, ինչ պետք է, ինչը ընդունվում է հասարակության կողմից։ Բայց մի պահ մեկ կանգ ենք առնում եւ մեզ հարց ենք տալիս. Ես հիմա գտնվում եմ այնտեղ, որտեղ ուզում եմ։ Ես հիմա ապրում եմ այն կյանքով, որ ինձ դուր է գալիս։ Ես զբաղվում եմ նրանով, ինչը ինձ պատճառում է հաճույք։ Իմ կյանքը ընդհանրապես ինձ ուրախություն բերում է, թե ոչ։ Եվ համարյա թե բոլոր դեպքերում պատասխանը լինում է ոչ։ Բայց եթե սա իմ ուզածը չէր, ինչ եմ ես դրա փոխարեն ընտրում, ես ինչ եմ դրա փոխարեն ուզում։ Եվ մեծամասամբ մենք մեր մեջ չենք հայտնաբերում ոչ մի ցանկություն։ Մենք չենք զգում մեր ցանկությունները։ Եթե դուք չեք ուզում գնալ աշխատանքի, եթե ձեր ժամանակը բաժանում եք աշխատանքային եւ ոչ աշխատանքային, իսկ ձեր կյանքը բաժանում եք երկու մասի, ժամանակ, որտեղ ես գումար եմ աշխատում եւ ժամանակ, որտեղ ես ապրում եմ, ուրեմն դուք ձեր տեղում չեք։ Իսկ ինչու այդպես պատահում։ Սկզբում մենք կամոք անկամոք գնում ենք դպրոց։ Այնուհետև գնում եք փուլ, որտեղ կոնկուրս ավելի քիչ է կամ որտեղ մեր բալերն են հերիքում։ Հետո գնում ենք աշխատանքի, ոչ թե որտեղ ուզում ենք, այլ որտեղ կոպիտ ասած կձգենք, որտեղ ավելի հեշտ է։ Եվ որպես արդյունք շուրջ բոլորը դժբախտ մարդիկ են, որոնք կյանքը քարշ են տալիս բառից բունի իմաստով։ Փոքրուց մեր ցանկությունները հաշվի չեն առնում, այս ընտրության հնարավորություն չեն տալիս։ Դու ուտում ես այն, ինչ մաման է սարքել, դու առնում ես այն, ինչ մաման է առել։ Բայց երեխային պետք է տալ այդ ընտրության հնարավորություն, որ հետագայում ինքը զգա իր ցանկությունները։ Օրինակ, եթե դու պատրաստում ես նախաճաշին ձուտալ երեխային, կոնե դու իրեն հարցրա, ինչպես ես ուզում ձուն՝ խաշած, ձվածեղ, ամլետ։ Եթե ինքը փոքր բաներում սկսում է գիտակցել իր ցանկությունները, հավանաբար ինքը ավելի կարևոր հարցերում եւս կգիտակցի եւ կզգա ինքը ինչ ուզում։ Կամ եթե տանում ես երեխային շոր կամ կոշիկ առնելու, ընտրիր մի քանի տարբերակ բյուջեի սահմաններում եւ ընտրության հնարավորություն տուր, թող ինքը ընտրի այդ մի քանի տեսակից ինքը որն է ուզում։ Կամ եթե դու երեխային պատրաստում ես տանել ինչ-որ խմբակներ, դու իր կարծիք հաշվի առ, իր հետաքրքրություններ հաշվի առ, ոչ թե տար դաշնամուրի, որովհետեւ դու երազել ես նվագել դաշնամուր եւ չես կարողացել, կամ հայրերը տանում են տղաներին ֆուտբոլի, որովհետեւ իրենք են երազել ֆուտբոլիստ դառնալ, բայց չի ստացվել։ Դուք ձեր անկատար երազանքներ մի փաթաթեք երեխաների վզին։ Իհարկե ամեն ինչ կարի թողնել միայն երեխաներ հայեցողությանը, որովհետեւ կարող են իրենք ցանկանալ միայն օրվա մեջ շոկոլադ ուտել եւ խաղեր խաղալ, բայց դու ոչ թե դրանք արգելում ես, այլ սահմանափակում։ Ասում ես, օրինակ, շոկոլադը կարելի ուտել հացից հետո, կամ դու կարող ես խաղալ հեռախոսով օրվա մեջ մի ժամ, 2 ժամ։ Ընտանիքը, որտեղ ընդունված անել այն ճիշտ, այն ինչ պետք է, ամոթ չլինի մարդկանց առաջ, ուզում եմ արտահայտություն, հետին պլան է մղվում եւ ժամանակի ընթացքում ջնջվում։ Շատերս դասերակում են այնպես, ասես հաճույք ստանալու համար պետք է ավելի շատ ջանքեր գործադրել, իսկ այլ տառապելը, քրտնաջան աշխատելը կամ քեզ ինչ-որ բանի զրկելը դա փորձված մեթոդագոյությունը պահպանելու։ Եվ եթե նույնիսկ ինչ-որ բանում երեխան ըմբոստանում է, ասում են՝ «դու տեր, ինչ շնորհակալություն կայնես դրա համար»։ Սովորել հասկանալ քո ցանկությունները կարելի է ցանկացած տարիքում։ Օրինակ, մենք կանայք շոր ընտրելիս սիրում ենք ուրիշների կարծիքը հարցնել։ Հարցնել ամուսնուն, ընկերուհուն, երեխային, մեզ սազում է, չի սազում, գիրացնում է, չի գիրացնում, սիրուն է նստում։ Ամեն դեպքում մենք չեքը չենք թափում, որովհետև մտածում ենք հնարավոր է փոշմանենք եւ տանենք հետ տանք։ Բայց եթե դու ուզում ես գիտակցել քո ցանկությունները, թե դու ինչ ես ուզում, եթե դու գնում ես շոր ընտրելու, դու ոչ մեկի չես հարցնում, ոչ մեկի ցույց չես տալիս։ Դու միայն քեզ ես հարցնում, ինձ դուր է գալիս այս շորը, գնում ես ու չեքնել միանգամից թափում ու հագնում ես այդ շորը անկախ ամեն ինչից, եթե նույնիսկ մեկ ասում է, որ դա քեզ չի սազում եւ տգեղ է նստում։ Պետք է սովորել հարգել քո սեփական ցանկությունները։ Ձեզ թույլ տվեք կինոթատրոնից դուրս գալ, եթե ֆիլմը ձեզ դուր չի գալիս, այլ ոչ թե նստել մինչև վերջ, որովհետեւ դուք դրա համար վճարել եք։ Նույնիսկ որտեղ հաց ուտելու մասին, եթե ձեզ դուր չի գալիս, մի կերեք զուտ նրա համար, որ դուք դրա համար վճարել եք։ Կամ ես փոքրուս սովորեցնում եմ, որ ինչքան լցրած ափսեի մեջ ուտելիք, դու պետք է մինչև վերջ ուտես, որտեղ չի կարելի ավելի ցուկ թողնել։ Մինչև հիմա այդ սովորությունը իմ մեջ կա, եթե ես նույնիսկ սկսում եմ, որ ես արդեն կուշտ եմ, ցանկություն չունեմ ուտելու, այն վերջի պատառները արդեն զորով են ներս գնում, ես սովորության ուժով ուտում եմ մինչև վերջ։ Դադարեք մարդկանցից հարցնել կարծիք ձեր արտաքինի, ձեր աշխատանքի, ձեր հնարավորությունների եւ այլնի մասին։ Ինչը ձեզ համար կարեւոր, աշխատեք այդ պատասխանը ստանալ ինքներդ ձեզնից։
Որոշումներ կայացնելիս դու հարցին նայում ես ոչ թե ռացիոնալ տեսանկյունից, թե ինչպես պետք է վարվել, ինչպես ճիշտ է վարվել, այլ դու քեզ հարց ես տալիս, ես ուզում եմ, թե չեմ ուզում։ Օրինակ, եթե դու չես ուզում գնալ ինչ-որ ընտանիքի մոտ մարդու ծնունդին իրան նվերառնել, նվիրել եւ այլն, դու չես գնում։ Դու չես մտածում ռացիոնալ տեսանկյունից, որ այդպես ճիշտ է, այդպես ընդունված է, դու պետք է գնաս ամոթա։ Դու քեզ հարց ես տալիս, ես ուզում եմ, թե չեմ ուզում։ Ես չեմ ուզում, այդ մարդը ինձ համար հաճելի չի եւ ես ինձ թույլ եմ տալիս։ Իսկ ինչպես անել, ինչ դու ես ուզում, երբ հարցը վերաբերում է ընտանեկան փոխհարաբերություններին։ Մարդիկ ասում են, ես մի բան եմ ուզում, ամուսինս մի ուրիշ բան է ուզում, երեխեք ուրիշ բան, ինչպես կարող եմ ես անել, այն ինչ մենակ ես եմ ուզում։ Հարցը նրանում է, եթե ձեր մեջ առողջ հարաբերություններ են, ձեր ցանկությունները չեն կարող կարդինալ տարբերվել։ Ստացվում է այնպես, որ դու անում ես ինչ դու ես ուզում, ինքն անում ինչ ինքն է ուզում եւ այնպես է ստացվում, որ երկուսն էլ նույն բանն եք ուզում։ Ենթադրենք դու ուզում ես ինչ-որ բանով զբաղվել, աշխատել, կայանալ, ինչ-որ հոբիով զբաղվել, բայց քո ամուսինը դեմ է դրան։ Ասում է, չէ, դու պետք է տան նստես, քո երեխաներին դաստիարակես։ Իսկ ինչին է պետք այդպիսի ամուսին, ով խոչընդոտ է հանդիսանում նրա համար, որ ես զբաղվեմ ինչով ես ուզում եմ, որ ինձ ուրախություն է պատճառում։ Դա կարելի անվանել ընտանիք, դա կարելի անվանել առհասարակ առողջ փոխհարաբերություններ։ Իսկ ինչի՞ այդպես տեղ ունենում, որովհետև մենք, երբ մարդու հետ ծանոթանում ենք, մինչև այդ ամուսնական շրջանը, մենք շատ անգամ խաղում ենք, մենք ցույց ենք տալիս մեր բոլոր կողմերը, մենք միանգամից մեր խաղակարտերը չենք բացում, թե մենք իրականում ինչպիսին ենք, ինչ ենք ուզում։ Շատ անգամ գնում ենք կոմպրոմիսի, մտածում ենք, ոչինչ, հետո ես իրան ամուսնից հետո կփոխեմ, բայց դու ոչ մեկի չես կարող փոխել բացի քեզնից։ Ասում ենք, անեք ամուսնանում են հույս ունենալով, որ տղամարդը կփոխվի, իսկ տղամարդը ամուսնանում է հույս ունենալով, որ կինը չի փոխվի։ Այսինքն դուք նախորդ չեք քննարկում այն բոլոր հարցերը, որոնք կարող են ձեզ համար հետո խնդիրներ առաջացնել։ Դուք որտեղ պետք է ապրեք, ինչպես պետք է ապրեք, առասարակ ինչ հայացքներ ունեք տարբեր հարցերի վերաբերյալ, երեխաների դաստիարակության վերաբերյալ։ Մեկը գտնում է, որ երեխաներին խփելը դա նորմալ է, մյուսը ոչ, ու դրա համար ընտանիքում առաջանում են կոնֆլիկտներ։ Դու այդ ընթացքում, կարճ ասած, ժամանակ ես ցկում, դու գնում ես ամեն կոմպրոմիս, ամեն ինչ հետ հարմարվում ես, որ վերջապես այդ անտեր շտամբը հայտնվի քո անձնագրի մեջ, որ դու ամուսնացած ես։ Իտեպ ամուսնության մասին, իսկ ինչպես տարբերել քո սեփական ցանկությունները խափուսիկ ցանկություններից։ Օրինակ, ամուսնանալու ցանկությունը հանդիսանում է քո սեփական ցանկությունը, թե արդեն պարտադրված է հասարակության կողմից։ Եթե դու ներկայում չունես, քո կյանքում չկա այնպիսի մարդ, ում հետ դու ուզում ես այդ ընտանիքը կառուցել, այլ դու այսպես աբստրակտ մտածում ես, ես ուզում եմ ամուսնանալ, որովհետև ժամանակն է։ Դա չի հանդիսանում քո ցանկությունը։ Այդ ամենը պարտադրվում է հասարակության կողմից, ընտանիքի անդամների կողմից, որ արդեն ժամանակն է, դու պետք է ամուսնանաս։ Ես չգիտեմ, հիմա դուք ինձ որտեղից եք նայում, կա ձեր շրջապատում ձեր հասարակության մեջ նման բան, բայց ես ուզում եմ խոսել մի երևույթի մասին, որը ինձ հիմա շատ ծաղելի է թվում։ Ես մեծացել եմ փոքր գյուղում, Ջավախքում, եւ այնտեղ եթե մարդիկ մեկի մասին ասում են, ինքը ոնց ուզում ապրում է, ինչ ուզում անում է, դա հանդիսանում է վիրավորանք մարդու համար։ Ոնց թե ոնց ուզում ապրում է, ինչպես համարձակում, չի համաչում, բա ով պետք է հարցնի հարևանների կարծիքը, բարեկամների, ամուսնու, կիսուրի, հասարակության կարծիքը, ոնց թե դու ինչ ուզում անում ես, ոնց կարելի նման կերպ ապրել։ Ու դու երբ այդ ամեն ինչը լսում ես 13, 14, 15 տարեկան, երբ նոր-նոր ձևավորվում է քո աշխարհայացքը, դու այսպես լուրջ-լուրջ մտածում ես, ընդունում ես այդ ամեն ինչը, որ ճիշտ ասում, ոնց կարելի այդպես ապրել, դու պետք է անես ոչ թե ինչ ուզում ես, այլ ինչ պետք է, ինչ ճիշտ է։ Ու ես մեկ-մեկ հիմային վրա եմ զարմանում, թե ես ոնց ապրելով մեծանալով այդպիսի միջավայրում, ես չեմ ընդունել այդ ամեն ինչը։ Ու իրոք ինձ համար հիմա կարևոր չի, թե ինչ-որ մեկի մասին ինչ եմ մտածում, թքած։ Եթե ես ապրում եմ իմ կյանքով, անում եմ ինչ ուզում եմ, զբաղվում եմ նրանով, ինչը ինձ հաճույքա պատճառում, ինձ ինչի պետք է խոսի ինչ-որ մեկի կարծիքը։ Եթե ինքի մասին վատ բաները մտածում, դա ինձ ոչ բան չի վնասում, ես դեմ չեմ։ Ի վերջո, դուք ինչ ասում եք ուրիշների մասին, դա բնութագրում է ոչ թե ուրիշներին, այլ ձեզ։ Իսկ անով վերջացնենք, եթե հետաքրքիր էր, կարող եք համանել իմիդիոն, եթե ոչ ուղղակի անտարբեր անցնել, իսկ մենք դեռ կհանդիպենք հետաքրքիր թեմաներ քննարկելու, լավ մնացեք։